Ձեր ցուցակությամբ առանձնանանք դատավորների բարձագույն դատական խորհրդի անդամ Պարոն Բեկմեզյանի վերջին հայտարարությանը եւ իր պաշտոնից ազատման հայտարարությանը, գործընթացների մասին էր խոսում, բարձագույն դատական խորհրդում որոշումների վրա ազդեցությունից էր խոսում, միությունը այս մասով պատրաստվում է կոնկրետ քայլերի դիմել, որտեղ Պարոն Բեկմեզյանը նշեց, որ ինքը ընդհանուր անգամ պատկան մարմիններին է ԲԴԽ-ում տիրող իրավիճակի մասով ահազանգել, որից հետո նաեւ իր դիմումն է ներկայացրել։ Միությունը հայտարարությունը վստահ է, որ տեսել է եւ ինչ է Բնականաբար միությունը Պարոն Մեկրոսյանի բոլոր հարցազրույցների եւ Facebook անջի գրառումանը հետեւել է, թե ինչ է պատրաստվում անել ձեր ցուցակությամբ, այս պահին ինչ պատասխանել, որտեղ դա քննարկի համապատասխան փուլում առանց որևէ որոշում կարծում ինչ պատասխանեմ, ես եւս որպես եւ դատավոր եւ Հայաստանյան քաղաքացի հետեւել եմ, բայց եթե տեսնենք Պարոն Մեկրոսյանը արդեն Վարշավայի դատական խորհրդի անդամ իր ազրույցը դադարելուց հետո ավելի բաց եւ ավելի առաքայական Եթե ինչ մասով դա առարկայական էր, դիրքորոշումը արտահայտեց, քանի որ ես իմ դիազորությունները դադարեցված չէին վերս դատավոր եմ եւ պետք է դեմ դատավորի վարկածի կանոններին, այսքանով կսահմանափակեմ որևէ այլ մեկնաբանություն չեմ տա։ Պարոն Ստեփանյան, դատավորների միությունը հասարակական կազմակերպություն է եւ ըստ էության ուղիղ կերպով դատական համակարգի վրա ազդեցություն ունենալու հնարավորություն չունի։ Բացի այդ, որ նաև իր գործառույթներից բխելով չունի այդ ազդեցությունը, նաև տպավորություն է, որ դատավորների միությունը մի տեսակ այդպես սպիտակ ագրավի նման դիվան է դարձել, հա, դատական համակարգում, դատական համակարգը այդքան էլ այդպես ծափահարելով չի վերաբերվում դատավորների միությանը, մի փոքր ավելի հակադիր դիտքերում է դիտարկում։ Դուք սրան ինչ կասեք, հատկապես օրինակ Ալեքսանդր Ազարյանը հաճախ է սուր հայտարարություններով հանդես գալիս ողջ դատական Տեսեք, դատավորների միությունը իրական հասարակական կազմակերպություն է, շարժվում է եւ առաջնորդվում է իր կանոնադրությամբ, մի շարք կանոնադրական նպատակներ են արձանագրված կանոնադրությամբ, դատական իշխանության հեղինակություն, դատավորի հեղինակություն եւ այլն, որը ամրագրված է կանոնադրությամբ։ Սպիտակ ագրավի մասով ճիշտ ասած, ձեր կնամ որևէ դիրքորոշումը արտահայտելուց, ինչ վերաբերում է, որ ասում եք դատական համակարգում, հա, անդիման ընդդիմության է հանդիպում, տեսեք, ես դատավորների միության անդամ եմ հանդիսացել երևի իմ դատավորանալուց օրեր կամ ամիս, մեկ ամիս անց, եւ դատավորների միության փոխնախագահ ընտրվեցի այս տարվա հունվար ամսին, ինչպես նաեւ պարոն Ազարյանը ասել հունվար ամսին նույն օրը ընտրվեց դատավորների միության նախագահ։ Այդ միության նախագահի եւ միության փոխնախագահի ընտրության կարգը տեղի ունենում դատավորների միության ընդհանուր ժողովում, որը պետք է ունենա քվորում եւ այլ, եւ այդ օրվա ընդհանուր ժողովի աննախադեպ բարձր մակարդակի մասնակցությունը ինձ թույլ է տալիս, որ ես ձերը չհամաձայնեմ, որ ընդդիմադիր որևէ պատնեշի է հանդիպում դատական համակարգում։ Պարոն Ազարյանի ստացած ձայների քանակը եւս այն մասին, որ պարոն Ազարյանը ունեցել է ունի բարձր լեգիտիմություն, ունեցել է, ընտրվել է բարձր մասնակցությամբ ընդհանուր ժողովում, բարձր ձայներով, այսինքն ես համաձայն չեմ տեսակետի որ ընդդիմ ան դատական խորհրդի հարաբերությունները ինչպես են, որքանով են ականջալու լինում դատավորների միտան հայտարարություններին, այն խնդիրներին, որոնք բարձրաձայնվում են ազգերի միության կողմից։ Տեսեք, որպես այդպեսին կոնկրետ ձևավորված հարաբերություններ բարձրագույն դատական խորհրդի հետ կան, դա ակնհայտավոր չէ, թե լիներ առնվազն լուսաբանվել, բայց եղել է որ նաև պարոն Ազարյանը չեմ հիշում միություններ, թե պարոն Ազարյանը որ դիմեց բարձրագույն դատական խորհրդին, դրանից հետո բարձրագույն դատական խորհրդի կատարած որոշակի գործողություններ համապատասխան հայտարարությամբ հանդես եկավ, ուղղակի ես այդ բովանդակությունից չհասկացա, դա ի պատասխան պարոն Ազարյանի դիմումի էր, թե դա սեփական նախաձեռնությամբ էր։ Այդքանը որպես այդպեսին արագ շատ շփումներ չկա։ Ուղղակի կարծես ձեր միությունը մի տեսակ անդիմադիր միություն է դարձել դատական համակարգում, հատկապես երբ որ հարց են առաջանում օրինակ այն դատավորների հետ կապված, որոնց վերաբերյալ մամուլը գրվել, որ օրինակ քաղաքական պատվեր են կատարել, չգիտեմ, իշխանական կամ իշխանահաջող դատավորներ եւ այլն, այս դատավորների եւ միության միջեւ բախումներ են լինում։ Ես ուզում եմ հիշեցնել Արուսակ Ալեքսանդրյանի եւ միությանը ճակատումը միությանից դուրս գալը, թեպետ հետո նրան կարծես թե պաշտպանությունը տեսեք, դատական իշխանությունը մեր թվում դատավորների միությունում դիմություն ընդդիմում չկա։ Մի դատավորների համայնք, հա, բնականաբար
Յուրաքանչյուրս կարող է ունենալ տարբեր կարծիքներ, դատավորները առավել ևս, որովհետև ոչ թե դատավորներն ուզում են առավելություն տալ, ասենք, ընդգծել, այլ քանի որ դատավորները ամեն օր իրականացնում են արդարադատություն, հա, տարբեր հարցերի մասով, նույնիսկ հասարակ քաղաքացիական գործով, ես այլ մոտեցում կարող եմ ունենալ, մեկ այլ դատավոր, մեկ այլ դատություն, դա չի նշանակում, որ մենք անդիմադիր կերպարք ունենք։ Արուսակ Ալեքսյանը դիմում գրեց, հեռացավ իր ցանկություններ, որովհետև անդամագրվում է եւ անդամակցությունը դադարեցնել, դա սեփական ցանկության բա։ Իսկ ինչ հաբերում է, որ մենք միություն առնդրաստ նշված գործընթացին, միությունը այն գործընթացը, որը որ կատարվում է դատավորների դատական իշխանության շուրջ, որը որ գնահատում է, որ պետք է միություն արձագանքի քննարկումի համապատասխան արձագանքով հանդես է գալի, այսինքն դիմություն ընդդիմություն, ինչ որ այս դուք տիկին Ալեքսյանյանի կալանավորումը ինչպես է գնահատում, իրավաչափ էր կամ լայնաչափ էր կամ կապրել է արդյոք դատավոր այնպիսի գործողություն, որի համար պետք է հենց կալանք հանձնել որպես խախտում։ Ես ոնց ասում, ես պետք է այդ հարցին պատասխանեմ։ Դուք ես ես հետևում եմ մամուլին, նաև ձեր գործնության եմ հետևել, իսկ ես այն դրա պատասխանը գիտեք, որ ես որպես դատավոր իրավունք չունեմ ուղղակի այդ հարցին պատասխան, չհաշված նաև հաշվի առնենք այն, որ ես բացարձակ տեղեկություն չունեմ այդ քրեական վարույթի մասին։ Իսկ աշխատակազմին թիրախավորելու գործունեության պաշտպանության բացի դատավորը նաև աշխատակազմի թիրախավորում։ Ես իմ ասում, ես նախ ինֆորմացիան չեմ տիրապետում, երկրորդ եթե նույնիսկ տիրապետե, ես ուղղակի կաշկանդված եմ օրենսդրությամբ այդ հարցին պատասխանում։ Վերջին շրջանում շատ է խոսվում, որ կաշկանդված են դատավորները եւ ուղիղ միջամտությունը իշխանության կողմից իրականացվում, հատկապես այն գործերի վերաբերյալ, որոնք քաղաքական ուղղվածությունն են, ընդդիմադիրներին են վերաբերում եւ նաեւ դժգոհություններ են հնչում, որ շատ ախամ դատավորների կողմից կալանքի ինստիտուտները չարաշահվում, այսինքն այն գործերը, որ պետք է կալանքի որոշում չկայացվի, հատկապես կալանքի որոշումը իրականացվում, որքանով են դատավորները կաշկանդված եւ այս ընդդիմները որքանով են։ Միայն իմ ասով կարող եմ ասել, ես չունեմ աշխատվածություն, ես ինչ չնշված չեմ ասում։ Ինչ չեք տեսնում, որ կալանքը հաջող շա։ Ինչի՞ ցանկանա, որ քաղաքացիական գործերից օրադասեք, քաղաքական գործից կամ օրևալ գործից, յուրաքանչյուր գործ, յուրաքանչյուր անձի համար իր կարևորություն ունի, իսկ դատավորի համար իր քննող գործը իր համար բնականաբար։ Ինչ որոշ գործերում չեք տեսնում, որ կալանքը չարաշահվում է, երբ կարող են ուղղակի նախորդ հարցին պատասխանից ասացի, որ ես դատավորի վարկածի կանոններով կաշկանդված են որևէ դիրքորոշում արտահայտելուց։ Չափազանց ասած են այդ պնդումները, թե հիմքը դիտարկում են քաղաքական հետապնդումներ կան։ Ռոջ ջան, դա երևի չգիտեմ, անթիվ պնդումներ են։ Ես որ ոնց գնահատում, չգիտեմ, այս պնդումը սուբյեկտիվ է, այս պնդումը ընդհանրյալ ուներ օբյեկտիվ ինքեր, այս պնդումը չգիտեմ, այսպես թե այնպես, չեմ կարող օգտվել։ Դուք երբևէ զանգեր ստացել եք ինչ որ անձանց պետական պաշտոնյաների շահագրգիռ կողմերի կողմից, երբ որ զանգ ստացած լինեմ, ես պարտավոր եի համապատասխան դիմել ԱԱԾ-ին։ Չէ, բարձրագույն դատական խորհրդին, եթե առնակում է այլ տար նշված ճնշում կամ եւ զանգ եւ այլ, այսինքն ոչ իրավաչափ մոտեցումներ եւ ազդեցություններ, այսքան ժամանակ չեմ դիմի հետաբերում։ Լավ, այսքան որ խոսում ես պարոն Ստեփանյան, Հայաստան դեր նախորդ իշխանությունների թվերից խոսում է, որ դատական համակարգը կոռումպացված է, դատական համակարգի վրա քաղաքական ազդեցություն կա, քաղաքական ճնշումներ կա, մինչեւ հիմա խոսում են, հիմա ավելի շատ են խոսում։ Դուք երբևէ ձեր պրակտիկայում տեսել եք, լսել եք, կամ առաջացել եք գոնե դրան մոտ ինչ որ դեպքի կամ զգացել եք որպես դատավոր, որ այո, կա քաղաքական միջամտության որոշակի դրսևորում, նուրբ ձևակերպենք այդ հարցը։ Նուրբ ձև, անկախ նուրբ եւ կոպիտ ձևակերպումից հարցերությունը չի փոխվում։ Ես չեմ տեսել, ես չեմ լսել։ Մամուլ կարդացել, մամուլում այս բանն ունի, այն բանն են գրել, բայց ես անձամ որպես ճիշտ է գրում մամուլի դերում։ Ես հարցում եմ մեր մամուլին։ Այդվում նայես ես։ Պարոն Ստեփանյան, բարձրագույն դատական խորհրդի նորանշանակ նախագահի հանդիպումները դատավորների հետ, ձեզ հետ եղել է հանդիպում, ասում որ քաղաքացիական եւ վարչական գործերով դատավորների հետ հանդիպումը բավականին թեժ է անցել, որտեղ դատավորները պարոն Անդրեյանից անուն են պահանջել, այսինքն լինի նախին հայտարարությունների մասով, որ ասում են ենթադրեն կամ դատավորները մաֆիայի հետ կապ ունեն եւ այլն անուն են պահանջել։ Այդ մասով դուք այդ հանդիպմանը ներկա եղել եք թե ոչ եւ նման պահանջ եղել է դատավորների կողմից թե ոչ։ Հանդիպում եղել է Երևան քաղաքի քաղաքացիական մասնագիտացում ունեցող դատավորների հետ, քանի որ եղել է դրընթաց չէ, այսինքն փակ հանդիպում, եւ ես իրանք ինձ չեմ վերապահում այդ հանդիպումից որևէ տեղեկատվություն հրապարակային հետ։ Պարոն Ստեփանյան, քանի որ առաջինը մեծ ընդերի կողը ավարտվի, ես կարևոր ընդեր
հարցում է, որ պետք է բացասնեմ։ Տեսեք, առաջին անգամ եք մենք ձեզ առիթնենում այս հարցով դիմելու եւ տանք չարչարված հարց։ Գործադիր իշխանության ղեկավարը ժամանակին հարցերից մեկում դատական իշխանության մասին շատ կոշտ էր արտահայտել, ասելով, որ կան պատերիտակ հնգստացող դատավորներ։ Երկե սրա հետ կապված տարբեր դատավորներ տարբեր մեկնաբանքներ տվեցին։ Հիմա ես ձեզ եմ ուզում հարցնել, որն է դուք վիրավորվել եք որպես դատավոր այդ արտահայտությունից, եթե դեթե վիրավորվել եք, ապա որն է եղած ձեր ռեակցիան։ Այդ հարցին մի անգամ տվել է դիկին Քնար Մանուկյանը, իրեն պատասխանել եմ, հղումք կատարեմ այդ հարցը զրույց։ Խնդրում եմ հիմա նորից ես հղումք կատարեմ այդ հարցազրույցին, այդ հարցազրույցի ընթացքում տրված իմ պատասխանը։